Կարող են պապիկ-տատիկի արմատները հասնել մինչև հին Հայաստան։ Արցախի ամենահայտնի խորհրդանիշներից մեկը «Մենք ենք մեր սարերը» հուշարձանը, որը բոլորը ճանաչում են որպես Պապիկ-տատիկ կամ Դեդո-բաբո, ստեղծվել է 1967 թվականին։ Սակայն հետաքրքիր է, որ նման պատկերագրության շատ ավելի հին օրինակներ կան։ Վան քաղաքից հարավ պատմական հայկական Խրկանց բնակավայրում հայտնաբերվել են ուրարտական ժամանակաշրջանի նվիրատվական թիթեղներ։ Այդ թիթեղներից մեկի պատկերագրությունը, ըստ մի շարք հետազոտողների, զարմանալիորեն նման է Արցախի հայտնի հուշարձանի կերպարին։ Իհարկե, սա չի նշանակում, որ ժամանակակից հուշարձանն ուղղակիորեն կրկնօրինակում է հնագույն նմուշը, սակայն նմանությունը հետաքրքիր հարց է առաջադրում։ Հնարավոր է, որ որոշ խորհրդանիշներ հազարամյակների ընթացքում պահպանվել և փոխանցվել են մշակութային հիշողության միջոցով։ Չէ՞ որ մեկ պատկերն ինքնին կարող է դառնալ հազարամյակների պատմական շարունակականության խորհրդանիշ։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբան։